Ի՞նչն է ավելի լավ, ամուսնանալ 23-ում, թե կառուցել կարիերա։ Դավիթը Աննային հանդիպեց երրորդ կուրսում, արագ սիրահարվեց, առաջարկ արեց։ Նա ասաց՝ այո։ Վահեն այդ ընթացքում նոր նախագիծ էր վերցնում, գիշերները լափթոփի առաջ, հանգստյան օրերը աշխատանքի մեջ, բայց թվերը աճում են, և դա հիանալի է։ Դավիթը ամուսնանում է 23-ում, վարձով բնակարան, համեստ հարսանիք, բայց կողքին մարդ կա։ Առավոտյան կա մեկը, որի համար ուզում ես արթնանալ։ Վահեն բարձրացում է ստանում, տեղափոխվում է ուրիշ քաղաք, մենակ, բայց ազատություն կա, անում ես ինչ ուզում ես, երբ ուզում ես։ Դավիթը հիփոթեք է վերցնում, վախենում է, բայց նրանք երկուսով տանում են, ավելի հեշտ, քան թվում էր։ Վահեն իր բիզնեսն է բացում, ռիսկ, ադրենալին, ոչ ոք չի պահում, բայց երբեմն երեկոյան լռությունը ճնշում է։ Դավիթը նայում է իր որդուն ու հասկանում, հենց դրա համար էր ամեն ինչ։ Կարիերան ավելի դանդաղ է կառուցվում, բայց հիմքը ուրիշ է։ Վահեն 27-ում արդեն բարձունքի է հասել, փող կա, ժամանակ կա, բայց կիսելու մարդ չկա։ Դավիթը ընտրեց ջերմությունը ու կառուցում է կարիերան ընտանիքի շուրջ։ Վահեն ընտրեց կարիերան ու հիմա ջերմություն է փնտրում։ Ո՞վ է ճիշտ, գրիր դու որը կընտրեիր։